Բայց սիրելի աշակերտներ, ես Սյուզաննա Օրդյանն եմ եւ այս դասի ընթացքում պետք է քննարկենք բերիլիումի, մագնեզիումի, ինչպես նաեւ հողալկալիական մետաղների ստացման եւ քիմիական հատկությունները, ստացումը եւ քիմիական հատկությունները։ Բերիլիումը, մագնեզիումը, ինչպես նաև մնացած հողալկալիական մետաղները գտնվում են պարբերական համակարգի երկրորդ խմբի գլխավոր ենթախմբում եւ քանի որ գտնվում են երկրորդ խմբում, հետեւաբար բոլորն էլ արտաքին շերտում ունեն ընդամենը 2 էլեկտրոն։ Ներկայացուցիչներն են բերիլիումը, մագնեզիումը, կալցիումը, ստրոնցիումը, բարիումը եւ ռադիումը։ Տվյալ դեպքում բերիլիումը, քանի որ գտնվում է երկրորդ պարբերությունում, հետևաբար ունի 2 էներգիական մակարդակ եւ գտնվելով երկրորդ խմբում արտաքին շերտում ունենում է 2 էլեկտրոն։ Իսկ մագնեզիումը, քանի որ գտնվում է երրորդ պարբերությունում, հետևաբար արտաքին էլի ունի 3 էներգիական մակարդակ եւ արտաքին շերտում ունենում է 2 էլեկտրոն։ Նույնը կարող եմ գրել կալցիումի եւ մնացած ներկայացուցիչների համար։ Կալցիումը գտնվում է 4-րդ պարբերությունում, հետևաբար արտաքին շերտում ունի 2 էլեկտրոն։ Բոլորն էլ գտնվելով երկրորդ խմբում կարող են ունենալ +2 օքսիդացման աստիճան, որը պայմանավորված է այն հանգամանքով, որ քանի որ էլեկտրոնային բանաձևը ns2 է, իսկ մենք գիտենք, որ s օրբիտալը 1 վանդակ է, որի մեջ գտնվում է 2 էլեկտրոնը, նրան հաջորդում է p օրբիտալը, որը 3 վանդակ է եւ տվյալ դեպքում լրացված չէ։ Էներգիա ընդունելով այդ 1 էլեկտրոնը s օրբիտալից անցում է կատարում p օրբիտալ եւ մենք ունենում ենք ns1 np1 էլեկտրոնային բանաձևը։ Ինչպես այստեղ տեսնում ենք, այդ դեպքում այդ տարրերը ունենում են արդեն 2 կենտ էլեկտրոն եւ կորցնելով այս 2 էլեկտրոնը կարող են ցուցաբերել ինչպես +2 օքսիդացման աստիճան, այնպես էլ վալենտականության 2 արժեքը։ Առաջին ներկայացուցիչը բերիլիումն է, որը իր հատկություններով տարբերվում է մյուս անդամներից։ Բերիլիումը, քանի որ առաջին ներկայացուցիչն է եւ ունի փոքր շառավիղ, կարող է ցուցաբերել ինչպես մետաղական, այնպես էլ ոչ մետաղական հատկություն, այսինքն ամֆոտեր է հանդիսանում։ Ամֆոտեն լինելով հանդերձ կարող է փոխազդել ինչպես թթուների, այնպես էլ հիմքերի հետ։ Բերիլիումը, ինչպես նաև իր օքսիդները, կարող են փոխազդել թթուների հետ, առաջացնելով աղ եւ ջուր։ Բերիլիումը այստեղ միանում է քլորին, առաջացնում է բերիլիում քլոր 2 միացությունը, իսկ H-ը միանալով O-ին առաջացնում է ջուր։ Այստեղ H-ը եւ քլորը 2 ատոմ են վերջանյութում, իսկ ելանյութում մեկական։ Հետևաբար ունում ենք 2 գործակիցը եւ ռեակցիան հավասարվում է։ Բայց քանի որ բերիլիումի օքսիդը, ինչպես նաեւ բերիլիումը ցուցաբերում են ամֆոտեր հատկություն, հետևաբար կարող են փոխազդել նաեւ հիմքերի հետ։ Առաջացնելով նատրիում 2, բերիլիում O2 միացությունը, իսկ H-ը միանալով OH-ին կրկին առաջացնում է ջուր։ Ռեակցիան անհավասար է, վերջանյութում նատրիումը 2 ատոմ է, իսկ ելանյութում 2 ատոմ, հետևաբար այստեղ ունում ենք 2 գործակից։ H-ն էլ միացել էր OH-ին առաջացրել է ջուր եւ այստեղ տեսնենք ատոմների քանակությունը։ Թթվածինը ելանյութում 1 ատոմ, 2 անգամ 1 2, այսինքն գումարային եղավ 3 ատոմ։ Այստեղ էլ թթվածինը 2 ատոմ է եւ վերջին ջրի միջի 1 ատոմը իրար հետ կլինի 3 ատոմ։ Հետևաբար ռեակցիան հավասարվեց։ Մյուս ներկայացուցիչները, կալցիումը, ստրոնցիումը, բարիումը իրենց հատկություններով նման են եւ վերևից ներքև խմբերում մետաղական հատկությունները ուժեղանում է, հետեւաբար հիմնայնությունն էլ է մեծանում։ Քննարկենք ստացման եղանակները։ Մագնեզիումը, կալցիումը, ինչպես նաեւ մնացած հողալկալիական մետաղները կարելի է ստանալ հալույթի էլեկտրոլիզի միջոցով։ Քանի որ այդ մետաղները շատ ակտիվ են, հետեւաբար չեն կարող այլ եղանակով ստանալ եւ օգտագործում են էլեկտրաքիմիական եղանակը։ Առաջինը քննարկենք մագնեզիում քլոր 2-ից մագնեզիումի առաջացումը։ Մագնեզիում քլոր 2-ը հալեցնում են եւ առաջանում է հալույթում մագնեզիում 2+ եւ 2 քլոր- իոնները։ Այնուհետև անցկացնում են հալույթի մեջ կաթոդ եւ անոդ,
Կաթոդը իրենից ներկայացնում է բացասական էլեկտրոդը, որտեղ էլեկտրոնների ավելցուկ է, իսկ անոդը դրական էլեկտրոդն է, որտեղ էլեկտրոնների պակաս է։ Մագնեզիում 2+-ը մոտենալով կաթոդին առաջացնում է, ընդունում է 2 էլեկտրոն եւ առաջացնում է մագնեզիումի ատոմը։ Իսկ 2 քլոր մինուս իոնները մոտենում են անոդին եւ կորցնելով էլեկտրոններ դառնում են քլոր 2-ի մոլեկուլ։ Քանի որ 2 պրոցեսի ընթացքում էլ մասնակցել է 2 էլեկտրոն, հետևաբար գտնում ենք ընդհանուր բազմապատիկը, տվյալ դեպքում կլինի 2-ը, 2-ը բաժանենք 2-ի կլինի 1, 2-ը բաժանենք 2-ի կլինի 1։ Եվ վերջնարդյունքը կլինի հետևյալը։ Մագնեզիում քլոր 2-ը էլեկտրոլիզի ենթարկվելով առաջացնում է մագնեզիում եւ քլոր 2։ Մնացած մետաղների դեպքում էլ են կիրառում հալույթի էլեկտրոլիզ։ Քանի որ այս մետաղները ակտիվ են, հետևաբար բնության մեջ հանդիպում են միացությունների ձևով։ Հայտնի միացություններից է օրինակ կալցիումի կարբոնատը, կալցիումի սուլֆատը։ Օրինակ կալցիումի կարբոնատը իրենից ներկայացնում է կավիճը, կրաքարը կամ մարմարը։ Իսկ կալցիումի սուլֆատը հանդես է գալիս բնության մեջ բյուրեղահիդրատի ձևով եւ դա կոչվում է բնական գիպս։ Կալցիում SO4 անգամ 2 ջուրը իրենից ներկայացնում է գիպսը։ Ունեն վառ արտահայտված քիմիական հատկություններ, քանի որ մետաղներ են, ցուցաբերում են հիմնային հատկություն եւ կարող են փոխազդել ինչպես ոչ մետաղների, այնպես էլ թթուների հետ։ Օրինակ մագնեզիումը կարող է փոխազդել թթվածնի հետ եւ մագնեզիումը փոխազդելով թթվածնի հետ առաջացնում է համապատասխան օքսիդը, մագնեզիում-օն։ Մագնեզիումը տաքացնելիս փոխազդում է թթվածնի հետ առաջացնելով մագնեզիում-օ, մագնեզիումի օքսիդը։ Ռեակցիան անհավասար է, ելայնթում թթվածինը 2 ատոմ է, իսկ վերջայնթում 1, հետևաբար մագնեզիում-օ-ի դիմաց դնում ենք 2 գործակիցը։ Քանի որ մագնեզիումը եղավ վերջայնթում 2 ատոմ, իսկ ելայնթում 1 ատոմ է, դա նշանակում է 2 անգամ շատ է վերջանյութում, հետևաբար այստեղ դնում ենք 2 գործակից եւ ռեակցիան հավասարվում է։ Պետք է նշեմ, որ այս ռեակցիան ընթանում է մեծ ջերմության եւ էներգիայի անջատումով, ինչպես նաեւ տեսնում ենք լույսի անջատում։ Մագնեզիումը վառվում է եւ առաջացնում է լույս։ Կարող են փոխազդել նաև այլ ոչ մետաղների հետ, օրինակ ազոտի հետ։ Իդեպ այս ռեակցիայի ընթացքում մագնեզիումը մասամբ նաև փոխազդում է օդում ազոտի հետ, առաջացնելով համապատասխան նիտրիդը։ Մագնեզիում գումարած N2 առաջացնում է մագնեզիում 3N2-ը, քանի որ մագնեզիումը ուներ +2 լիցք, իսկ N-ը -3 լիցք։ Խաչաձև իոնները կարող եք տեղափոխել ներքև կամ կարող եք գտնել 2-ի եւ 3-ի ընդհանուր բազմապատիկը, որը կլինի 6-ը, 6-ը բաժանում ենք 2-ի լինում է 3, 6-ը բաժանում ենք 3-ից ստացվում է 2։ Ռեակցիան անհավասար է։ Տեսնում ենք, որ մագնեզիումը վերջայնթում 3 ատոմ է, իսկ ելայնթում 1 ատոմ։ Հետևաբար, եթե մագնեզիումի դիմաց դնենք 3 գործակիցը, ռեակցիան կհավասարվի։ Շատ կարևոր է կալցիումի եւ ածխածնի փոխազդեցությունը, որովհետեւ առաջացած կարբիդից այնուհետեւ արդյունաբերության մեջ ստանում են ացետիլեն։ Կալցիում C2-ը, կալցիումի կարբիդը, փոխազդում է ջրի հետ եւ առաջանում է կալցիումի հիդրոքսիդ, կալցիում OH վերցած 2 եւ C2H2, ացետիլեն։ Կարող են փոխազդել նաև ջրի հետ, քանի որ ակտիվ մետաղներ են, հետևաբար կարող են սենյակային ջերմաստիճանում փոխազդել ջրի հետ, առաջացնելով հիմք եւ ջրածին։ Օրինակ կալցիումը փոխազդելով ջրի հետ առաջացնում է կալցիումի հիդրոքսիդը, որը ջրում լուծելի է, հետևաբար ալկալի է, կալցիում OH վերցրած 2-ը եւ առաջանում է ջրածին, գազային նյութ, որը այնուհետև իհարկե կարող են հավաքել, իսկ կալցի OH2-ը կարող են օգտագործել այլ ռեակցիաներ իրականացնելու համար։ Այսքանը իրենցից ներկայացրեցին քիմիական հատկությունները եւ ինչպես նշեցի, մետաղները, քանի որ ցուցաբերեցին հիմնային հատկություն, կարող էին փոխազդել ոչ մետաղների ջրի եւ մեկ օրինակ էլ գրեմ թթվի հետ, օրինակ կալցիումը կարող է փոխազդել H քլորի աղաթթվի հետ, առաջացնելով կալցիում քլոր 2 եւ H2։
Ռեակցիան կրկին անհավասար է, քանի որ քլորը եւ ջրածինը վերջանյութում 2 ատոմ են, իսկ ելանյութում 1-ական։ Հետևաբար ելանյութում H քլորի դիմաց դնում ենք 2 գործակից եւ ռեակցիան հավասարվում է։ Այսպեսով մենք այսօր քննարկեցինք բերիլիումի, մագնեզիումի, ինչպես նաեւ այլ հողալկալիական մետաղների ստացման եղանակները, ինչպես նաեւ քիմիական հատկությունները։ Այժմ կատարենք մեր փորձնական մասը։ Առաջին փորձի ժամանակ պետք է ցույց տամ, թե ինչպես են բարիում 2+ իոնները հայտնաբերում լուծույթում։ Բարիում 2+-ները վերցել են բարիումի լուծելի աղը, բարիում քլոր 2-ի ձևով, բարի քլոր 2-ի թափանցիկ լուծույթը սա է, իսկ նատրիում 2SO4-ի թափանցիկ լուծույթը մյուսն է։ Բարիում 2+-ը հայտնաբերում են SO4 2-ով։ Ուրեմն լցնում ենք բարի քլոր 2-ի վրա նատրի 2SO4 եւ պետք է տեսնենք սպիտակ նստվածքի առաջացում։ Լուծույթը պղտորվում է եւ առաջանում է սպիտակ նստվածք։ Եվ այդ պղտորությունից կարող ենք հասկանալ, որ առաջացել է բարիում SO4, այսինքն լուծույթում գտնվել են բարիում 2+ իոններ։ Կատարեմ երկրորդ փորձը։ Երկրորդ փորձի ընթացքում վերցնում ենք ամոնիումի բիկրոմատը եւ պետք է իրականացնեմ հրաբուխի փորձը։ Ամոնիումի բիկրոմատը, ինչպես տեսնում ենք, ունի նարնջագույն գույն, նարնջագույնի գույնի փոշի է։ Լցնում եմ հրաբխի մեջ։ Որպեսզի ռեակցիան ավելի գեղեցիկ երևա, ավելացնեմ մագնեզիումի ժապավենի համապատասխան փոշին, մագնեզիումի փոշի։ Հետո կրկին ամոնիումի բիկրոմատ։ Մագնեզիումի փոշի եւ ամոնիումի բիկրոմատը։ Հետո ավելացնեմ սպիրտ եւ փորձեմ այրել։ Ռեակցիայի հետևանքով պետք է ամոնիումի բիկրոմատը քայքայվի, առաջացնելով N2 ազոտ, քրոմ 2O3, որը կոչվում է փարիզյան կանաչ, եւ ջրային գոլորշիներ։ Քանի որ ավելացրել եմ մագնեզիում, միաժամանակ պետք է նաև ընդհանա մագնեզիումի եւ թթվասնի փոխազդեցությունը, եւ ինչպես գիտենք, մագնեզիումը թթվասնի հետ փոխազդում է կայծեր առաջացնելով, այսինքն դուք պետք է տեսնեք նաև այդպես լույսի անջատում։ Փորձի արդյունքում առաջացավ քրոմ 2O3, որը կոչվում է փարիզյան կանաչ, ազոտ եւ ջրային գոլորշիներ։ Հիմա կատարեմ հենց միանգամից հաջորդ փորձը։ Ունենք քրոմ 2O3-ը, որը իրենից ներկայացնում է այս կանաչ գույնի փոշին, եւ պետք է սա տաքացնեմ եւ անցկացնեմ ամոնիակի ջրային լուծույթի մեջ։ Ինչպես գիտենք, քրոմ 2O3-ը հանդիսանում է լավ կատալիզատոր եւ կատալիզատոր լինելով տեղի է ունենալու ամոնիակի օքսիդացման ռեակցիան։ Այստեղ լցված է ամոնիակ, հիմա վերցնեմ քրոմ 2O3-ի որոշակի քանակ, շիկացնեմ եւ անցկացնեմ ամոնիակի միջավայր։ Ռեակցիայի հետևանքով ամոնիակը փոխազդում է թթվասնի հետ, առաջացնում է NO եւ ջուր։ Եթե փականը, եթե այդպես բաց պահեմ, NO շատ արագ կվերածվի NO2-ի, որը թունավոր գազ է, այդ իսկ պատճառով փակ վիճակում է մնում։ Այսքանով ամփոփենք մեր այսօրվա փորձերը, մենք խոսեցինք հողալկալիական մետաղների, մագնեզիումի եւ բերիլիումի մասին, կատարեցինք որոշակի փորձեր, հաջորդիվ կշարունակենք մետաղներ թեման, շնորհակալություն ուշադրության համար։